Այ մանուր նկարում է։ Իմ կոլեգաներից մի շատ գեղեցկուհի խորհրդանշող աղջիկ այսօր ինձ անակնկալ է մատուցել։ Անակնկալ է, եկեք տեսնենք ինչպես է։ Օ՜, խոսքերն ավելորդ են։ Մատուցում նկարես։ Իմ նկարով ինչ որ խմորեղեն է, ինչ որ ժելեի տեսակներ է, ու պալչիկի աբլիժիշ էլի։ Ու ես ուզում եմ հիմա իրան կծեմ։ Բասի, նա բարձ, սինչո, ահա, եսի ոնց որ ես եմ, ժողովորդ, եսի ես եմ, ահա, որի համար ասում եմ, հա, ես ինչա, պրոֆեսիոնալ նկարահանումներ, Արտելի ստուդիա, տնօրեն Արթուր Հարությունյան, որի համար շնորհակալ եմ մեծապատիվ։ Այստեղ ինձ բազմաֆունկցիոնալ ժելեներ է պատրաստել, որի համար ես խելագարվում եմ։ Եվ էկլերի համար գիտեք, էկլերի ինձ թուլությունն է, շատ եմ սիրում էկլեր։ Ես կարող եմ չէ տեղավորել նորից։ Հիմա կարող եմ այդ գեղեցիկ խորհրդանշող աղջկան պաչեմ մի հատ։